Արինարչենաբիս գադամա մուշավելի սաց արմո մարնե ուլիս նացլոտ բոլնիսի սոպել նախի դորշի աշենդեպա։ Ամիտավզի աղնիշն ուղթանդակավ շիրաբիտ մոսախլեովաստան կոնսուլտացիա բիզդացգեպա իգեգմեպա։ Շեխոդրա ես ունեբոդը մույնց պատետապիս ռոլիս ախսնաս նարչենեպիս մարդույս կոտեքսիտ գատուալիս ծնեբուլ մոտխովնեպիս մի մարդ, կերզոտկի մունիպալուրի նարչենեպիս մարդույս գեգմեպիս ծարմոտգենիս վալդեպուլ Ես էրոնուլի ստրատեգի ուլի գեգմա, ռոմելից ուկե դանտքից է բուլիա, շեսավ ամիսի կանոմ դեպլովիտ, անու խան դանչեն էպիս մարդույս կոդեքսիտ, ամիթի ամ կոդեքսիս ապուծուզ է դայեք իսրապտույթ մարդոլով էպս խուծլիանի կադագիկ միլի ուղ ես ռումայն է ունց մունցիպալիտետիս տերիտորիազ է խոպիլի ուղ մագրամ արիս հաղաց ոբյեկտուրի գարեմով է բիր, իշեն դեկ ադաց գադաց կլարով ես բոնիսիս մունցիպալիտետիս տերիտորիազ է գանթաուստես,